շատ մեծ խնդիր ունենք ընկալումների հետ կապված, հա, եւ ֆոնային աղմուկի հետ կապված, այն ֆոնային աղմուկի, որը մենք ունենք մեդիա դաշտում այսօր։ Կորոնավիրուսից հետո կարծես թե վարակիչ հիվանդությունները ամբողջությամբ ծածկեցին առողջապահության թեման եւ մարդիկ կարծես թե շատ կենտրոնացան հենց այդ ուղղության վրա, հա, առողջապահության ոլորտում։ Բնականաբար սա շատ մեծ եւ դրական անդրադարձ նաեւ ունեցավ մի շարք առողջ ապրելակերպի, ինչ-որ շատ պրիմիտիվ հիգենիկ պայմանների պահպանման եւ նմանատիպ հարցերի հետ կապված, բայց մենք պետք է նաեւ չմոռանանք այն կարևոր հանգամանքի մասին, որ մահացության թվերի մեջ բնականաբար իր տեղն է զբաղեցնում քաղցկեղը, բացասական առումով եւ մեծամասնություն է կազմում, ու սա հաշվի առնելով պետք է նկատի ունենանք, որ չենք կարող ոչ տարվա ընթացքում ուշադրություն չդարձնել քաղցկեղին եւ նաեւ ոչ վարակիչ հիվանդություններին։ Այսինքն, մեկ օր խոսելը, սա կարելի ասել ինչ-որ փոքրիկ, ինչպես Ռիպսիմեն նշեց, էպիզոդիկ հարց է, հա, լուծում եւ վերջ։ Բնականաբար մենք էստեղ խնդիր ունենք շատ ավելի լայն քննարկումների, խնդիրները բարձրացնելու եւ հնարավորություն տալու, որ այդ խնդիրների նաեւ լուծման մասով ճանապարհներ ունենանք։ Ես վիճակագրության մասով նշեմ, որ վիճակագրական Կոմիտեի տվյալների համաձայն 2021-ին նորագոյացություններից մահվան դեպքեր արձանագրվել է 4925, ընդհանուրի 15.7% և 2022-ին 4712, ընդհանուրի 19.1%, այսինքն աճի տենդենց ենք մենք նկատում։ Սա ինչով է պայմանավորված, դուք նշում եք, որ մշտապես տարվա ընթացքում կարծեք թե քննարկումները որպես այդպիսին չեն ծավալվում, որ կառույցի խնդիրն է հիմնականում, որ պետք է նախաձեռնողականություն, հա, ցուցաբերի եւ այդ քննարկումները ծավալի, եւ անդրադառնալով այս վիճակագրական ցավալի տվյալներին, այստեղ վիճակագրությունը մենք ներկայացնում ենք թվերով, բայց այդ թվերի ետևում բազմաթիվ մարդկային պատմություններ են, հա, սա ինչի արդյունք է, կանխարգելումն է ուշանում, հետազոտությունների են քիչ դիմում, կխնդրեմ մի փոքր սրա մասին, հա, խոսենք, խնդրեմ։ Ինչ վերաբերում է վիճակագրությանը, մենք ունենք մեծ խնդիր եւ վիճակագրությունը հավաքելու, տվյալները հավաքագրելու կոնկրետ քաղցկեղի վերաբերյալ, չարորակ նորագույնացությունների ախտորոշման եւ բուժման եւ դրա մահացության ցուցանիշների վերաբերյալ, եւ մեթոդաբանությունը, ինչպես է այդ մեթոդաբանությամբ, որևէ մեթոդաբանությամբ հավաքագրվում տվյալները։ Մինչև 2022 թվականը Հայաստանում գոյություն չի ունեցել ժամանակակից մեթոդաբանությամբ եւ ժամանակակից էլեկտրոնային տեխնիկական գործիքներով հագեցած կանցեր ռեգիստր, որում կհավաքագրվի Հայաստանի Հանրապետությունում բոլոր քաղցկեղային դեպքերը։ Փորձ է կատարվել արդիականացնել թղթային կրիչներով եւ շատ տարական Excel ֆայլով հավաքագրվող տվյալները արդիականացնել եւ ArMed առողջապահական էլեկտրոնային համակարգում ինքնաշխատ ձևով այդ տվյալները հավաքագրվեն եւ մուտքագրվեն ամբողջ տարածքում Հայաստանի Հանրապետության։ Հիմա նոր մենք կարողանում ենք մի փոքր ավելի մեծ վստահություն ունենալ, թե արդյոք այդ տվյալները ճշգրիտ են եւ պատշաճ կերպով են հավաքագրվում, ինչ որ նախկինում է տեղի ունեցել, այդքան էլ մեծ վստահելություն չունենք դրա նկատմամբ։ Այո, մահացությունը կարող է աճել հետս հետե, եւ մենք կարող ենք նկատել անկախ նրանից, թե ինչ մեթոդաբանությամբ է կիրառվում վիճակագրության հավաքագրումը, եւ խնդիրը նրանումն է, որ Երևանում կյանքը եւ ամեն ինչը, բոլոր համակարգերը շատ ավելի բարձր արդյունավետությամբ եւ ինտենսիվությամբ են գործում, եւ դրանց նկատմամբ վերահսկողությունը ավելի հեշտ է իրականացնել, քանի որ եւ տարածության կարճ մոտիկ լինելը հասանելի է, ձեռքի տակ է, եւ ավելի աշխույժ է ամեն ինչը տեղի ունենում, մարդիկ ավելի, բոլորը, թե պացիենտները, թե մասնագետները, ավելի իրազեկված են, ավելի պատրաստված են, շարժը ավելի դինամիկ է տեղի ունենում։ Կատարելապես այլ, բացարձակապես այլ պատկեր է, իրավիճակ է տեղի ունենում, երբ որ Երևանից հեռանում ես մոտ 20-30 կիլոմետր, եւ մեր մարզերում շատ ավելի կտրուկ փոխվում է իրավիճակը, երբ որ մարդը մահանում է եւ անհրաժեշտ է լինում հերձել նրան, եւ հենց իմանում են, որ նա իր պատմության մեջ ունեցել է քաղցկեղ հիվանդություն, կարող են անգամ չխորանալ եւ առանց բացահայտելու իսկապես
մահվան պատճառը, ինչ է միանգամից մահվան եզրակացության մեջ գրեն, որ մահացել է քաղցկեղից։ Այնինչ մարդը կարող էր մահանալ, օրինակ, սիրտանոթային անբավարարությունից, որի պատճառը որ կարող էր հանդիսանալ ունեցած քաղցկեղը, բայց դա միանշանակ չէ, որ հենց քաղցկեղն է եղել կյանքի ընդհատման պատճառը։